Հարևձեզ, իրավունքի տաղավարում, այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության վաստակող արտիստ, երգչուհի Արցախյա Մադլեն Ասիրյան։ Շնորհակալություն Սինասյան մեր հրավերին ուժելու համար։ Սեպտեմբերի 2-ը Արցախի անկախության օրն է։ Շնորհավորում եմ բոլորիս այս օրվա կապակցությամբ։ Դուք արմատներով արցախցի եք։ Այ ինչ բնորոշ առանձնահատկություններով է օժտված արցախցին։ Ես էլ եմ շնորհակալ, որ ինձ հրավիրել եք մանավանդ այս օրը։ Արցախիս անկախության 30 ամյակն է այսօր, մեծ շուքով պետք է նշեինք, բայց ինչ հանգամանքները բոլորին պարզ է, որ չենք նշում, գոնե այսպես հիշենք և չմտածվի թշնամու կողմից, որ Արցախը անկախ չէ։ Արցախը անկախ է, ես նույնիսկ ամբողջական Արցախն եմ պատկերացնում, ոչ միայն այն պատառիկը, ես իմ Արցախը ամբողջական եմ պատկերացնում։ Բայց տեսեք, պաշտոնապես չենք ճանաչել Արցախի անկախությունը, դուք ըստ ձեզ պետք է Հայաստանը ճանաչի Արցախի անկախությունը։ Դե Հայաստանը հենց ճանաչեց, հայտարարեց, Հայաստանի իշխանությունը հայտարարեց, որ Արցախը Հայաստան է և վերջ, ու պատերազմ, զոհեր հազարավոր, վիրավորներ և այդքան հողերի կորուստ։ Միգուցե այսպես ասենք նախկիններ, ներկաներ, ես չեմ ուզում դա նշել։ Բոլորս հայ ենք, նախկին թե ներկա, բոլորս պետք է պաշտպանենք։ Հայ ենք, պետք է բայց ճիշտ ապրենք և ճիշտ մոտեցում ցուցաբերենք։ Դե տեսեք, որ ճանաչեն, պատերազմը կսկսի, չէ՞։ Հիմա այս պահին, եթե ճանաչեն, ես չէի ասի, պարզապես միգուցե նախկինները ավելի խելացի են եղել, որ չեն ճանաչել, ինչ-որ մի բան իմացել են, հասկացել են, դրա համար չեն ճանաչել, բայց պատերազմը դրանից չէր։ Դա լրիվ ուրիշ թեմա է, ես չեմ ուզում խորանալ, իմ կարծիքը այն է, որ պատերազմը, կարծես թե արհեստական պատերազմ էր, որը որ բոլորս գիտենք, թե ինչպիսի զոհեր ու հողեր տվեցին, ծախեցին, տվեցին, Արցախս ճիշտ է, համարում եմ, որ իմ Արցախն է, ծայրիս ծայր, ամբողջական, բայց այսօր ես մի պատառիկ Արցախ եմ տեսել, երբ որ ես գնացի Արցախ… Նա վերջերս վերադարձակ Արցախից։ Այո, մի քանի օր առաջ, ես մի այլ դրամատուրգությամբ եկա։ Ինչն էր փոխված այս անգամ, բացի այդ հոգեբանական պահերից, ինչ կար փոխված, որ… Փոխվելը շատ բան է փոխվել, այն, որ քո հողը գնում ես, քո հայրենիքը գնում ես, կանգնած ստուգումներ, Շուշիում, թուրքեր, իրենց ավտոմատներով, ինչպես կընդունեիր, եթե տեսնեիր, ես դա տեսել եմ, տեսա են ոլորապտույթ ճանապարները, մինչև Շուշի հասնելը, տեսա, որ ճանապար է թուրքը կառուցում անտառի միջով, ես արտասվել եմ, մի խոսքով, ես շատ խառով եմ աշխարից, Արցախս գերության տվեցին, ինչպես մեր զինվորները գերության մեջ են, ես կասեի, որ նրանք մի գուցե վերադառնան, բայց Արցախս դժվարությամբ կվերադարձնենք գերությունից։ Սովետի ժամանակ ես միշտ մտածում էի, որ Արցախ աշխարհս գերության մեջ է Ադրբեջանի կազմում, ազատագրվեց, մեր հողերը ազատագրեցին, փառք իրենց, ովքեր արեցին դա,
մենք ապրեցինք հպարտ, մենք ապրեցինք ճակատներս բաց, ազատ, անկախ, այսօր անկախության օրն է, մենք դա 30 տարի նշել ենք, տոնել ենք, հպարտությամբ, ուրախությամբ, տոնոր է եղել։ Այսօր ինչու տոնոր չենք համարում, այսինքն ես համարում եմ, բայց մեր հասարակության մի հատվածը չի համարում։ Ես Արցախից եկել եմ և այնտեղից էլ ես գրեցի, ինչպես այս սոց ցանցերում գրեցի, որ Արցախին չպետք է մենակ թողնել, մենք պետք է գնանք, գնանք այն հույսով, որ նորից ետ պետք է վերադարձնենք մեր ամբողջական Արցախը։ Արցախ, մեռնեմ քեզ, ցավը տանը, պիրիլունք, ետ ենք պիրիլու քեզ, դու գերության մեջ ես, քեզ տվեցին թուրքի, ինչպես կարելի է զավակին մորից կտրել և տալ թուրքին, այդպիսի վիճակ է, Արցախիս վիճակը, ցավը տանեմ Արցախ, ետ ենք բերելու։ Ես այս 3 տարին շատ, հենց առաջի օրվանից ես գիտեի, որ այս շարժումը կոչվում, հեղափոխություն է կոչվում, թե ինչ է կոչվում, ես չգիտեմ։ Ես անմիջապես իմ կարծիքը հայտնել եմ, որ Արցախի կռիվն է, Արցախը տալու են, ովքեր եկան տալու են, ովքեր, այսինքն ես ովքեր եկել են, ես իրենց ի նկատի ունեմ, որ տալու է, եկել է միայն տալու համար։ Շատ ցավալի է, շատ ափսոսում եմ, որ հիմա Արցախս չկա, կարծես թե, բայց ետ ենք բերելու։ Ես կարծում եմ կգա մի սերունդ ոչ հեռու ժամանակներում, մի գուցե այդ սերունդը պատանի է, մի գուցե այդ սերունդը դեռ մանուկ են։ Բայց 3 սերունդ արդեն մենք զոհ տվեցինք։ Զոհ տվել ենք, իհարկե զոհ ենք տվել։ Գիտեք, 5000-ից ավելի զոհեր, այդքան 10000-ից ավելի վիրավորներ, որը բոլորը հաշմանդամ են դարձել և պետության վրա շատ մեծ ծախսել են։ Անկեղծ ասեմ, որ եղբորս տղան, ես հիմա նոր էլ բժշկի էին գնացել, 3 երեխա ուներ և առաջի օրվանից գնացել է պատերազմ, վիրավորվել է, աչկը մի ընդհանրապես տեսողությունը չկա, մյուսն է շատ ցածր տոկոս է, մինչև 20%։ Եվ ամբողջը բեկորներ է իրա մարմնում, աչկում, ականջներում, գլխում և այլն։ Ցավալի է, և այդպիսի ինչքան երիտասարդներ կան, որը պետության վրա ծանր բեռ է։ Իսկ պետությունը հոգում է։ Պետությունը հոգում է այնքան, ինչքան, որ կարող է։ Ես հիմա չեմ ուզում փակագծերը բացել, սա այն տեղը չէ, որ ես ամեն ինչը մանրամասն ասեմ, բայց և այնպես։ Ուզում եմ ասել, որ մեր երիտասարդությունը գնաց ոչ թե 3 սերունդ, այլ պատկերացրեք այդքան զոհ, այդքան վիրավոր, այդքան գերիններ և անհետ կորացներ, հաշվեք, նրանք եթե ամուսնանային իրենց ընտանիքը առնվազը 2-3 երեխա, միատ հաշվեք 60-70 հազարից ավել մարդ են կորցրել։ Ես հիմա
Չեմ ուզում շատ խորը բաներ ասել։ Հա, հույսով եմ։ Հույսով եմ, որ կգա մի սերունդ, որ Արցախը սիետ կբերի։ Կգա մի ժամանակ, որ մեր հասարակության այն հատվածը, որ մոլորված է, ուշքի կգա։ Եթե ինքը ուշքի չգա, իր զավակը հաստատ ուշքի կգա։ Եվ մենք ետ կբերենք մեր հողերը։ Տանքը, պարկ տանք Աստծուն, որ առողջ լինենք, մեր սերունդը առողջ մեծանա, առողջ դատի և կլինի, ինձ թվում է։ Մեր մեջ էլ հակամարտություն կա արցախցի, հայաստանցի և հաճախակի մեղադրում են, ասում են, ինչի արցախցի, ինչի կրվում, բայց չէ, որ արցախցիները ևս մասնակցել էին, մատնացույց անելը, դա ճիշտ է համարում։ Ինչ է նշանակում արցախցին գնա, հայաստանցին գնա։ Արցախցին չի կրվում, արցախցին են նորածինն էլ է կրվում։ Չէ, մատնացույց արվում էր մի շրջանի, Թուրքի մեջ շրջապատված ապրում է։ Եվ այսօր ես որ չեմ ուզում ասենք գնացի եկա և տեսա, որ մարդիկ դեռ չգիտեն, թուրքը գգա կմտի, ով ա իրենց տերը, դեռ չկա գրեթե։ Կգա կմտնի ու տնով, տեղով, կհանձի, կսպանի, կմորթի, կբռնաբարի, ինչ կանի, ով ա տերը, որ արեցին, ով տեր կանգնեց, ով ինչ ասեց, ինչու համար եմ ասում, աշխարից խռով եմ, որ այդքան կոտորածը դարերի խորքից հայկական հող կոչված Արցախը, ինչ-որ կոչվոր ցեղեր եկել են, ասում են մերն է։ Չէ, բայց մեր միջին հայրից է կամ, որ ասում են կոչվոր ցեղեր, արդեն սկսել են ասել։ Դե, ասում են, տգետներն են ասում։ Դե շատ են են։ Տգետներն են ասում, նեղացածներն են ասում, դրա մի ուրիշ բարկարդին չեմ ուզում օգտագործեմ, նեղացած։ Աղանդավորներն են ասում, որոնք չեն ճանաչում հայրենիք, ազգ չեն ճանաչում, նրանց համար մեկ է։ Եվ ինչ, նրանք լավ վճարվում են և այդպիսի արտահայտություններ անում են։ Աղանդավորը ինչ է, ինչ է կոչում աղանդավոր։ Աղանդավորը ոչ ազգունի, ոչ էլ հայրենիք, բա ինչ պետի անի։ Եվ ես նախանձով եմ ասում Ադրբեջանի, Թուրքիայի նախագահին, նախանձով եմ ասում, որ նրանք այդպիսի թասիբով, այդպիսի թասիբն էլ է իրեն զվարը չնայատ, այդպիսի հայրենասեր ղեկավարներ են։ Ես նախանձում եմ։ Ինչն է պատճառը, որ մենք չունենք այդպիսիններ։ Չունենք։ Չունենք, դրա համար նախանձում եմ։ Մարդը նախանձում է այն ժամանակ, երբ որ ինքը չունի։ Դե, այդ 4 տարի հետո ինչպես եք տեսնում Արցախի ապագան։ Երբ որ արդեն ռուսական զորքի դուրս գա, ինչպես եք տեսնում։ Ես իմ կարծիքը ասեմ, եթե Հայաստանը անտարբեր պետք է լինի Արցախի նկատմամբ, տվեց պրծավ, արդեն իրա գործը արեց, տվեց, իհարկե ցանկալի է Ռուսաստանի հետ, իհարկե ցանկալի է, բա ինչ անենք, գնանք կոտորվենք, գոնե իմանանք Ռուսաստանն է և ոչ թե Ադրբեջան թուրքը։ Արվեստի մարդիկ խուսափում են հիմնական քաղաքականությունից խոսել, եղաք Արցախում, դուք ինչ տպավորություններ ունեցաք մշակութային կյանքից Արցախի։ Մշակույթի մարդիկ պետք է զբաղվեն մշակույթով։ Եվ ընդհանրապես ամեն մարդ պետք է զբաղվի իր գործով։ Բայց հիմա պահը այնպիսին է, որ ոչ թե քաղաքականությամբ ենք զբաղվում, այլ հայրենիքի փրկության։ Դե բարձրաձայնելու մասին է խոսքը,
հայրենիքի փրկության համար հայրենիքի փրկության մտահոգ ենք մշակույթը իր հունով գնում է բայց հայրենիքը պետք է փրկենք թե այո արցախի մշակույթը հիմա կարծես թե գիտեք այսօր ոչ մի տոնակ կատարություն չկա համերգ չկա այնտեղ Քանի որ բոլորը սկում ենք Արցախի գորե միջև մի տարին հարգենք, եկեք հարգենք մեր զոհերին, մեր հողերի կորստի համար։ Այո, այսօր պետք է մեծ տունախմբություն լինի, բայց չկա։ Մշակույթը, կարծում եմ ամեն մարդ ամեն մշակույթի բոլոր բնակավարներում աշխատում են, իրենք իրենց գործ անում են։ Արցախի մշակութային կյանքը ինչպես է ընթանում։ Արցախի մշակութային կյանքը իր հունով, ասենք, մի քիչ միապաղաղ գնում է, բայց նաև պետք է լինի, որ ապրի, մշակույթը ապրի, մարդիկ ապրեն։ Ես իսկ երկեր ունեք նոր Արցախին։ Ես այս տարիների ընթացքում վերջին 3 տարվա եւ պատերազմից հետո ոչ երկելս է գալիս, ոչ երկգրելս է գալիս։ Ոչինչ, ես ասում եմ նույնիսկ ես լիաթոք չեմ ծիծաղել։ Ես ծիծաղկոտ անձնավորություն եմ, ուրախ անձնավորություն եմ։ Բայց եթե ուզում եմ ժպտալ ծիծաղը, կարծես թե կեղծ է ստացվում, որտեղ սիրտս չի ծիծաղում։ Մեր սիրտը ուրախ չի, բնական է։ Ուրախ։ Երկերն էլ Երկու մենք նաև Հայաստանի անկախության 30-ամյակ ունենք ամսի 21-ին եւ պատրաստվում ենք, տեսնենք ինչ հնարավորություն կա, որ նշենք, դե գիտեք, որ ես նաև Հայաստանի երկիշների միավորում հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահն եմ եւ ուզում ենք կազմակերպել նշել Հայաստանի անկախության 30 ամյակը։ Տեսնենք ինչպես կստացվի։ Աստված առաջ։ Ինչ կմաղթեք Արցախի տոնի կապակցությամբ մեր ժողովրդին։ Ես կմաղթեմ իմ ժողովրդին Արցախ Հայաստան առողջ լինեք։ Հաղ երկնքի տակ ապրեք, իսկ Արցախս ետ բերելու համար հզորանանք, մեր բանակը հզորացնենք, միայն ու միայն հզոր ուժեղ պետությունից կվախենան։ Մենք պետք է դա անենք, ուժեղ լինենք, մեր բանակը պետք է հզոր լինի։ Ես ձեր ցավը տանեմ, Իմ Արցախ, դերդը տանեմ, ցավը տանեմ, քեզ ետ ենք բերելու, օտարության մեջ ես, ետ ենք բերելու, գա սերունդ, որ ետ կբերի, ես հույսով եմ, այամ մատաղնից ես, այիմ ժողովուրդ։ Եկեք հաղորդումը ավարտենք ձեր երգով։ Ինչ կկատարեիք Արցախի անկախության օրվա կապակցությամբ։ Ես հիմա Իրիկնակը դուսա եկա, տանս հիրան լուսա եկա, սոր մին կորել էր վարանեք, գիտա սրտես հույս Սայեկա, հորահո այան մատաղ, այուն դալուն
ջուր հոտաղ, հորա հո, Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրն էր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արցախի Այան, երգչուհի Մադլենա Սարյանը։